Բուրգլովա Լանսի քաղաքապետը հայերի եւ Հայաստանի մասին խոսում է մեծ ջերմությամբ։ Բերնար Պիրասը հայերի նաեւ հայոց ցեղասպանության մասին լսել է երիտասարդ տարիքում, լավագույն ընկերը հայ է եղել։ Բուրգլովա Լանսում գործակցության շրջանակում տեղադրվել է նաեւ հայոց մեծ եղերնին նվիրված հուշարձան։ Համագործակցության օրինակները բազմաթիվ են, Թալինում ֆրանկոֆոնիայի շրջանակում տարբեր միջոցառումներ են իրականացվել։ Այս անգամ Սիդրատ ընկերությունը քաղաքի նախպատար մեքենաներ եւ աղբամաններ է նվիրում։ Աշխարհի բնակչությունն օրերցօրը ավելանում է, ուստի պետք է հոգալ երկրագնդի մասին։ Բնապահպանական ծրագրերը, լինեն մեծ թե փոքր, մեծ նշանակություն ունեն։ Այդ առումով կարծում եմ, որ այս նվերը կնպաստի, որ քաղաքն ավելի մաքուր դառնա։ Այս նոր մեքենաների 1 ժամվա կատարած աշխատանքը հին մեքենայով կատարվում էր 1 կամ 2 օրվա ընթացքում։ Իսկ հիմա եթե մենք տեղադրում ենք աղբարկղերը բազմաբնակարան շենքերի շրջակայքում եւ անհրաժեշտ վայրերում, մեքենան 1 ժամվա ընթացքում կարող է շրջել ու ամբողջ աղբը ժամերի ընթացքում տեղափոխել աղբավայր, որը նույնպես կառուցվել է մեր ընկերների աջակցությամբ։ Թալինի բժշկական կենտրոնը խորհրդային ժամանակներից չէր արդիականացվել համապատասխան գույքով։ Ծրագրի շրջանակում տրամադրվել են մահճակալներ, շարժական սեղաններ եւ աթոռներ։ Ֆրանկոֆոնիայի ծրագրով Թալինի ուսանողները մասնակցում են ֆրանսերենի դասընթացների, բացի այդ եղել են Ֆրանսիայում։ Donc le soutien de la langue française. Այստեղ ֆրանսերենի դասընթացներ են կազմակերպում, ինչպես նաև ֆրանսիական համալսարանի Թալինցի ուսանողները Ֆրանսիայում վերապատրաստվելու հնարավորություն են ունեցել։ Քույր քաղաքների բարեկամությունը շարունակվում է, առջևում նոր ծրագրեր ու նախագծեր են։ Իզաբելա Հովանիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։